ছিলেনো ইরে খজুক ইরে কেখ পাইর ইয়েনে ইরার চাপ গলোরি কবারথা গুইন মিয়ান মন আশখুশ পচিক নেরো মেকিন আসুমে নিফ নিফ মিউসিন নুফ নুফ ইরর্তিন নাফ নাফ আমবুখ চামার আপরু মেনান তারুন তাকানুম আরেভি তাক বাইচ অহো ইগা ժամանակն է որ պատ որ մտածենք ձմռան մասին մի առավոտ նիֆ-նիֆն ասաց եղբայրների նիֆ-նիֆը որոշեց որ ավելի շուտ ու հեշտ կլինի տունը կառուցի ծղոտից իր իկնադեմին նրա տունն արդեն պատրաստ էր կես աշխարհը մանարի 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 այսպես տնակ չես ճարի չես ճարի չես ճարի մի քիչ հեռվում նուֆ-նուֆն էլ իր համար էր տնակ կառուցում նուֆ-նուֆը մտածեց որ ավելի օմուր ու տաք կլինի տունը կառուցի փայտից եւ բարակ շիվերից եւ այդպես էլ արեց տան պատերը հյուսեց շիվերից կտուրը ծածկեց տերևներով իր իկնադեմին նրա տունն արդեն պատրաստ էր մի քանի անգամ պտտվեց տան շուրջը ու սկսեց երգել Ահա ունեմ մի նոր տուն, մի լավ տուն, ամուր տուն, ինչքան կուզի թողածյուն, թողածյուն, թողածյուն։ Երկու եղբայրն իրենցից գոհ, որ արդեն վերջացրել են իրենց տներ կառուցելը, գնում են նաֆ-նաֆին այցելության։ Նաֆ-նաֆը քար էր բերել, կավշաղ ախել։ Սա ի՞նչ է խոզուկների համար, տուն թե բերդ, չլինի թե պատերազմի ես պատրաստվում։ Հանկարծ նրանք տեսան իսկական կենդանի գայլին։ Անտառով մեկ ճղճղալով պուկ ամեն մեկը փախավ դեպի իր տունը գոյլը հոսով ծնղոտեն տնակի բացարադուռը թե չէ այնպես կփչեն որ տունը կթրչի բայց խոզուկը դուռը բաց չարեց այն ժամանակ գայլը փչեց տանիքի ծղոտները թռան տան պատերը փլվեցին նիֆ-նիֆը դուրս պրծավ ու փախավ նուֆ-նուֆի մոտ Հազիվ են եղբայրները փակվել, երբ լսեցին գայլի ձայնը։ Դե սպասեցեք, այնպես փչեմ, որ ես տանից բան չմնա։ Եվ սկսեց փչել։ Տունը մի քիչ թեքվեց, գայլը երկրորդ անգամ փչեց եւ տունը քանդվեց։ Եղբայրները սարսափահարս սկսեցին փախչել։ Եղբայրները սլանում են նաֆ-նաֆի տուն։ Նրանք դուռը փակեցին եւ ուրախ սկսեցին երգել։ Ոչ մի գազան աշխարում, աշխարում, աշխարում ներ չի մտնի, իրորում, իրորում, իրորում։ Գայլը ինչքան կարող էր, օդ հավաքեց եւ ամբողջ ուժով փչեց, բայց ինչքան էլ փչեց, ոչ մի աղյուս չշարժվեց, տունը բերդիկ է պես կանգնած։ Խոզուկներն իրենց ապահով էին զգում քարից կառուցված տանը։